Wurst Party und Ferien gibt es noch mal ganz. Wir halten hier wo Wurst Party. Schau mal nach der Arrasse, Schenku, Tarat, Aborina, Mann, Anna Sunderitz, Mega, Akentarela. Es ist doch das, wo man gefasst hat, ne? Wo ein Wurst Party, Bekatzneri, Schnurri, Wurst Party, Այո, թուրքը բնականաբար չի ավաճելու, որ ինքը թուրք է, Անասունը չի ավաճելու, որ ինքը Անասունը, որովհետև ինքը չի հասկանում, որ ինքը Անասունը, որովհետև մենակ տմարդի Անասունները կարողանային այս քան տարվա մեր երազանքները, մեր տունը, մեր տեղը, մեր եղբայրների կյանքը կործանեն, խեղաթյուրեն ու հանգիստ ապրեն, ու հանգիստ ճպտալ, ու ռեխները բաց մանգալ Երևանի փողոցներում։ Ես չեմ կարող ոչ էմոցիոնալ խոսել։ Ես այն ինչ խոսում եմ, դա քաղաքականություն չի, դա նախկիններից եկած չի, ինչպես ասում է Նիկոլ Փաշինյան կոչվածը։ Ես ապրել եմ իմ կյանքում, ես այդ ցավը կրել եմ իմ վրա, ու չեմ ուզում այլևս ոչ մի հայ դատարի, ես չեմ ուզում ոչ մի հայ աչքեր տեսնի այն ամեն ինչ մեր նման մարդիկ են տեսել, ես չեմ ուզում որևէ մեկի եղբայրը նորից ծովի և իր խրամատը ուղղակի առած Կրակոցի տակ թուրքին, ոչ որ այդ Անասուններ արեց, կրկնում եմ, դուք Անասուններ եք, դուք պիտի անգերեզման մնաք, եթե այդ տղաները գերեզման ունենում, պատվով ենք մենք գնում նրանց գերեզման, դուք ձեր լակոտները պիտի անգերեզման մնան, անգերեզման, պիտի սատ եք ու անգերեզման մնան։